Drive-ը տեղում ես, զգում եք, չէ՞։ Երկրի գլխավոր դասղեկ է Շապատ ինձ նոր ծառաների ներկայացրեց։ Պարզվեց, որ հին ընկերներից պրծում չկա։ Իմ դրսի մաստիկներն էլ իմ ու իրենց հրճակավոր ծառայից պրծում չունեն։ Բայց այ մշակույթը տեսեք հիմա ոնց է ծաղկելու։ Մանավանդ, որ նոր ծառան խորը սեր է տածում փնջով ծաղիկների նկատմամբ։ Անկյունում մնացին երկուսը։ Դեռ չգիտեմ, թե ինձ ով է պաշտպանելու, ով է իմ անունից դրսում խոսելու։ Drive-ը չի խնայում նաև ստվերի հետ կռիվ տալուց։ Եթե մենք ստվերը դաշտ չբերենք, ինչ ուզում անենք, մենք երկիրը երկիր չենք սարքել։ Բոլորի նման նոր գլխավոր ծառան, որ բոլորին հորդորում է կարճ կապել, որոշել է, որ լույսը պիտի հաղթի ստվերին, ուտակից պիտի ինձ թալանողները դուրս գան։ Հա, ես լավ չեմ տեսնում, բայց այդ աստիճանի վատ չեմ տեսնում, որ չհասկանամ, թե ստվերի տակ հատկապես ով է թաքնված։ Թե ագնոց պետք է, ես մեծահոգ եմ, իմը կտամ։ Այս շաբաթ ստվերում ապրողը որոշել էր գնալ ու տեսնել, թե իմ փողերով ինձ ինչ են ցույց տալիս ու ինչ տեսակ լուրեր պատմում։ Իմ հիվանդը մայրը։ Իմ լեզվով մի կերպ խոսող հանրայինը դժվարությամբ փորձեց բացատրել, որովհետև դե իր մտածված ոնց է, որ ամեն օր, որ շաբաթը մեկ գնում է, թե ես ինչու պիտի խորովածի հոտով երգեր լսեմ։ Լսարանին ինչ է հետա։ Վաղը ես էլ իմ սիրած արարողությանն եմ մասնակցելու։ Չէ, ոչ հարսանիքս է, ոչ էլ ծնունդս։ Վաղը տեղական իշխանիքների պայքարին եմ հետևելու։ Մինչև մեծամասնությունը առանց վրազելու փորձում է գլուխս արթուկել ու ձայներս գողանալ, երկու փոքրիկ թարսվողները իրար լեզու չեն գտնում։ Բայց ինչը կյանքում կհաղթի հերոսին, թե չլինեն կինն ու գինին, հատկապես գինին, Անուշ լինի։ Իսկ դրսի մի քանի տաղանդավոր մասնիկները ասում են, հերիք է ինձ թալանեք, գլխիս սարքեք ու ստիպեք, որ թողնեմ գնամ, ասում են, որ ես հաստատ լավ ժողովուրդ կարող եմ դառնալ, բայց պետք է իմ ձայնը ծառաներս լսեն։ Դրսի մյուս մասնիկներին էլ ասում են, քնից արթնացեք, տեսեք, թե հետս ինչ է կատարվում, ու ձայն անեք, ուշ է արդեն, փոփոխություններ են պետք։ Հա, իրոք փոփոխություններ են պետք, ժողովուրդն էլ պիտի մի քիչ իրան հետևի ու ջահելանա, ես էլ պիտի մի քիչ թարմանամ ու դզվեմ։ Fuck, fuck.